Ասում եմ մի շաբաթվա մեջ ավելի շատ Հայաստան տեսանք, քան դե։ Այսպայն մենք հələ ջերմուկից դուրս ենք գալի, այն ճանապարհով, որով եկել ենք։ Так что ինչ-որ բան չեք բաց թողում։ Արև այսպայն Մարից մայրը նստում։ Մարից շատ ավելի տհաճա դառնում։ Այո։ Մարից հայրը նստում։ Չէ։ I don't know. Alright guys. Come on, հլենք ունենք ժողովուրդ։ Եկա գալիս են պատուխով։ Ապսոս ցախոտա։ Օտորը լավ սպաստ։ Ապսոս հեսասս տակ պատահած։ Դե մենք ինչ տեսակ ասես անդր ենք այսօր տեսել։ Համենայն դեպս մենք վերև ենք բարձանում ժողովուրդ։ Ներքևը պերավալներ են թույն, կայֆը ճամփա իրական, թույն ասֆալտ է, այսեր իմ ավտոյով կուզեի դաժե։ Ընդեղ պատկասարն է, սպասեք պատկասարը ցույցում։ Okay, էլ ինչ։ Էլ մենք վերև ենք բարձանում, չէ՞ ասիր։ Ոչմ ենք ումներ։ Վերևներ։ Ու ինչ ենք գանում ընդեղ։ Այնտեղ տեսնում եք Սանկեսուրը, տեսնում եք Սանկերը, մոտնում եք Սյունիք, վերջապես։ Ու մոտնում եք Սյունիք վերջապես։ Բում։ Իսկ հիմա նկարում ենք վիդեո։ Ոչ թույն տեսարանա, բայց մենք հիմա որտեղ ենք, հələ Սյունիք չենք, չէ՞, հələ Վայոց ձոր։ Այս հələ Վայոց ձոր, Okay։ Թույն։ Իրականում սկսած Վայոց ձորը։ Այնտեղ երկից։ Հա, սկսած ու չվերջացրել։ Այնտեղ երկից։ Այնտեղ երկից։ Իրականում տեսամ Սյունիքն է ժողովուրդ, ես չէի պատկերացնում Հայաստանում Սյունիքն տեղ կարալ լինի։ Ես մախասում եմ ռուս туристом. Ой, ну слушай, я вот вообще не думал, что так будет там красиво. Я бы сандер вот школьный. Окей. В общем, իրական բեսամ ծիրունություն է ժողովուրդ, так что եկեք եթե կարաք։ Ինչ անդա ստրուկտուրան ներմես։ Ոնց որ մեր մաքսը ծլնի։ Տարամ մենք հասանք Սյունիք ժողովուրդ։ Այս Սյունիքի դարպասներն են։ Ու իրանց մեջը որ անցնում ես, լում անց որ դարպասների մեջ ես անցնում, չէ՞։ Տաքսի ճանապարհն ստեղով անցել։ Նե տաքսի ճանապարհը որտեղ ավան է անցել։ Հա։ Որտեղից է սկսել։ Չայնից։ Այստեղից սունկը։ Այստեղ սունկ էին ծախում երեք, որ 10 սանտիմ հեռու 10 մետր երկար։ Այսքան էր։ Այդքան։ Շատ մեծ էր։ Ու այս չափի շնչոց։ Okay։ Այս չափսից։ Լավ։ Ելում 2000, ոչ մի իմացակ ժողովուրդ, եթե ուզում եք 2500 գալիս եք, օգտագործում եք promo code Rider in Red 2022 World Tour, всё, ձեզ 10% զեղչ։ Boom։ Չէ՞։ Համոզ են ներում։ Ոչմ չգիտեմ, բայց թույն է նայում իրական։ Հա, բայց բան է, ինքը չէ, всё-таки կապի։ Մենք շուտ կրշի բաներ կատես։ Այս էր ասում։ Այստեղ նայում եք, սարը կտրած է ժողովուրդ, որ ճանապարհը ստեղով անցնի։ Օդա։ Կտրածը հեչ գծերը չոտքի իրա մեջի։ Դե գծերն են вообще кайф է, էլի հա։ Կոնկրետ ոնց որ ասում եմ, Շվեյցարիա ճանապարհներ են այստեղ ասում։ Այս բանից ենք որ ջերմուկյանց, այդ ջերմուկի ճանապարհը անցանք, դից ենքում։ Կոնկրետ ջերմուկն է ֆայդի, բայց Ստեղի խոտը ավելի կոնֆիդենտի է։ Հա։ Դες ինչն է ասում, ասենք պր Շվեյցարիայում ստեղ ասած ճանապարհը բեսամ լավ գծած կլներ, ու սաղ երկաթներ դրած կլներ, ու սարսուքսից մի հատ ուրիշ կատեգորիայի ու 7-ն է, հա։ Այլ սաղ նախատեսած է, բայց բուն գեոգրաֆիչիսկի տեսանկյունից բեսամ ծրուն տեղանքներ ունենք, մի այլ կարգի սիրուն էլի։
Մենք համարը ասում ենք նոր կմարա շողորդենա, եսը մեր ձելը անտենանա, չէ, հետ ես ուզում ես հետ տամիս ատեն։ Աղշի ջան, ես ձելը շող եմ նկարում, դենգելոց վեյպ ես մանգալի։ Ոչում էլ որ գնում ենք, ես Սյունիքն է, դու այստեղ տանն ես եկես։ Դու այստեղ տնից 300 կիլոմետր հեռավորություն ես։ Երկու հորացի դրա մասին։ Բայց երկուքը զատոսին է ալիսին է։ Հա? Այդ գարքի մարդիկ են։ То есть типа расиз բանսից կայֆել կան։ Երևանցի ես։ Շատ լավ։ Իդիալի պայսի։ Շատ լավ։ Մենք որոշեցինք $1 չգնալ, ժողովուրդ։ Չէ, իրականում ինձ արժի, որտեղ ինձ եղանակ է, երկինքը պես եմ թույն է։ Մենք որոշեցինք $1 չգնալ ու գնում ենք դեպի, ինձ սպարսը ոնց այնտեղ լիճ ալնելու։ Ու գնում ենք դեպի այնտեղ։ Գնում ենք դեպի ՔԱՐԱՀՈՒՆޖ։ ՔԱՐԱՀՈՒՆջում դիվոր թույն լինի, ես մի 30 տարի ազում ՔԱՐԱՀՈՒՆջ գնամ, չեմ գնացել։ Այսօր բան է, տենց նոր տարին իմ համար շուտ է եկել, սախնավերները ստանում։ Մենք քայլում ենք դեպի Stonehenge, մի ասա զորած քարեր։ Չգիտեմ ինչի մարդիկ անունը փոխել են զորած քարեր, իսկ Stonehenge-ը կամ ՔԱՐԱՀՈՒՆջը, հա, երկու շատ կարևոր բան են, որ մեծ կապ են ունեցել։ Հիշեք այդ։ Բայց եղանակը էսի չանարին է այստեղ։ Արինա ինչ կամերսի չէ նկարում ասենք էլ, holy shit։ Ոյ 7000 մեր թող, то есть 9000 հնության է։ Ես մեկ այդ բանի բավ չես նոր ասում, տեսան ոգերոս։ Մենք ՔԱՐԱՀՈՒՆջից դուրս եկանք ժողովուրդ, ընթացքում եթե զգացիք բեսանտ կամի էր, չգիտեմ զապիսում լսում այն չեն խոսում թե չէ։ Так что եթե կամի չլինի, ուրեմն մուզիկայով եք պրոստը վիդեոների կադրերը տեսե։ Համենայն դեպս մենք տեղից դուրս եկանք ու հիմա գնում ենք դեպի Գորիս առանց կանգնելու։ Արանքում կա մի հատ аэропորտ Սիսիանի, եթե այդ аэропորտում մարդ գիտեք, որ սամոլյոտներ է թռնում բան, մի անգամից ինձ ասում եք ու մենք կապ ենք հաստատում, ու riding red-ը շուտով դառնում է piloting red, boom։ Լուսինը։ Լուսինը։ Այդ է տեսարանը, հա։ Alright, թույն, так что կտեսվենք Գորիսում ժողովուրդ։ Holy shit, ինչ տարօրինակ է նայում ժողովուրդ, փաստորեն ես չեռնազոմ է պրոստը։ Բայց oh my god, որ հերվից նայում ես, ասում ես ինչ է, ինչ որ սես տիեզերական ոնց որ կայֆերն էր, լուրջ բան եմ ասում։ Թեթև ապտեյք ժողովուրդ, ուզում ես ամպեր ցույց տալ, որ սենց ոնց որ մեր բառացիորեն ձեռի հեռավորության ալնի, պլյուս էս էլեկտրակայանն ստեղ կա, բեսամ սիրում սես կայֆերը։ Մեր դեմն որ նայում ենք, ամպերը սես ճանապարհի վրա են համարյա։ Մութը իհարկե լավ են գնում, հա, այդ վիդեոն դի որ զգացվի։ Ծախպորում էր вообще ամպերա ներդուսոց։ Թույն, в общем, Следующая станция Горис. Իրական մնաց սիրուն, շողորդ ուսս ամպերի մեջ ենք մտնում մենք։ Holy shit. Ես կողքի մեծ քարերը, այս սրանք ստեղ սարը չի երևի։
ցերեկվա պես։ Հա, իմ հեռախոսն էլ ատից մի անգամ ցցա։ Ես մի հատ քարքարը ճանապարհ էի նկարում, ոնց էր, ինչքան վատ էր ճանապարհը, ինչքան էր մեքենան թափ տալիս, իսկ ինքը գիծիցի կարգավորն է։ Վիդեո նայում ես, սուպեր վատ էր։ Что это самое? Рендамина, наверное, просто чекаю. Հա, չի։ Мюс вообще Птичка. Ladies and gentlemen, մենք հազիվ հասանք Գորիս։ Ու ասեմ ստեսը սերվից ապիշայշյալ ար կայֆոտա։ Լավ մեծ այրում ես սպասում եմ ավելի փոքր քաղաք ինքը կլինի, բայց չէ։ Մնում հասնել մեր հոթել ու հասկանալ ինչ ենք արդեն անում։ Ես առաջին մտնում վիդեոյի խաթր։